Դուք ասացիք, որ կա էսկալացիայի մեծ վտանգ եւ Հայաստանում եւ Արցախում։ Ինչ է արվում այդ ուղղությամբ Հայաստանի իշխանությունները, որպեսզի հայ ժողովուրդը պատրաստ լինի կա ի վերջո նոր պատերազմի սպառնալիք, բացի այն, որ որոշակի երաշխիքներ է ձեռք բերվում, որպեսզի հետագայում ապացուցվի, որ հայկական կողմը չի եղել հարձակվողը, եւ ասացիք, որ կան կարմիր գծեր, որոնք որևիցե կերպ չեն հատվելու։ Ի վերջո, եթե ձեզ առաջարկվի այնպիսի մի փաստաթուղթ, որը հատելու է կարմիր գիծը եւ Հայաստանին սպառնացող նոր վտանգները բերում, կհրաժարվեք այն ստորագրել եւ հրաժարական կներկայացնեք։ Շնորհակալություն։ Հարգելիներս, էլի ասում եմ, ես Երրորդ Հանրապետության պատմության մեջ ամենաշատ հրաժարական ներկայացրած ղեկավարն եմ։ Երկրորդը, այտենա ինչ որ ես ընթացքում տեղի ա ունեցել անընդհատ։ Այսինքն ձեր ասածը արդեն իսկ տեղի ա ունեցել մի քանի անգամ։ Նախ հրաժարական տանն էլ ա տեղի ունեցել։ Երկրորդն է փաստաթուղթ ստորագրելն էլ ա տեղի ունեցել։ Փաստաթուղթ չստորագրելն էլ ա տեղի ունեցել։ Այսինքն, ինչ որ դուք ասում եք, դա տեսական չի։ Տեսեք, նույն 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, հիշում եք, որ այն ժամանակ ստորագրել էի, բնականաբար, ես էլ երջանիկ չէի, չէ՞։ Նրանք, ովքեր այստեղ իմ կաբինետում ներկա են եղել, մեր քաղաքական թիմի անդամներից, անվտանգության խորհրդի անդամներ եւ այլն, նրանք գիտեն, թե ինչ պայմաններում եւ ինչ վիճակում եմ ես ստորագրել, այն իմաստով, որ վիճակը սթափ ա եղել, ամենակարևորը, գիտակցելով, բայց շատ ծանր, շատ դառը։ Բայց ես տեսել եմ, որ այդ թղթի մեջ եվ այդ թղթի իրագործմամբ Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղը կարողանում են իրենց շահերը հետապնդեն։ Այն ժամանակ հիշում եք, չէ՞, որ կապիտուլյացիա անվանվեց դա։ Այսօր տեսնում եք, որ Հայաստանի Հանրապետության թե ընդդիմության, թե իշխանության ներկայացուցիչները, թե իրավապաշտպանները օրու մեջ հղում են անում նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության համաձայն սենց պետք ա լիներ։ Բանի արդարադատության միջազգային դատարանը իր որոշումը Լաչինի միջանցքի հետ կապված հիմնավորել է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Մեր պրոբլեմը այսօր եռակողմ հայտարարությունը չի։ Ընդհակառակը, եթե եռակողմ հայտարարությունը լիարժեք պահպանվեր, մենք այս ամեն ինչ չենք ունենա։ Մեր խնդիրը այդ հայտարարության չիրագործումն է եւ երաշխիքների եւ երաշխավորի ինստիտուտի կամ բացակայությունը կամ չգործելը կամ անգործությունն է դրա պատճառը։ Դուք, ես ուզում եմ ավելի մարդ կներեք, ոչ դիվանագիտական, այլ ավելի ուղիղ լեզվով խոսենք։ Ես ասել եմ, ինչ թուղթ եմ, հիշում եք, որ ես ազգային ժողովում բան արեցի, հայտարարություն արեցի, որից հետո շատ մեծ հանրահավաք տեղ ունեցավ Երևան։ Ես այնտեղ ասել եմ, ինչ կստորագրեմ եւ ինչ չեմ ստորագրի։ Ես կստորագրեմ մի բան, որ հետագայում ձեր աչքերի մեջ չկարողանամ նայել։ Ոչ։ Չեմ ստորագրի ես այդ բան։ Եթե ես որևէ բան ստորագրեմ, երբ ես որևէ բան ստորագրեմ, կներեք, մի բևեռը ձեզ համար եմ, հազար ներողություն այդ համատության համար, մյուս բևեռը իմ երեխաներին եւ իմ ընտանիքի անդամներին համար է։ Կստորագրեմ մի բան, որ ոչ իրանց, ոչ ձեր աչքերի, կամ իրանց, կամ ձեր աչքերի մեջ չկարողանամ նայել։ Ոչ։ Որևէ քաղաքացու, կներեք, Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր իշխանամետ, հայհոյող, չհայհոյող, ոչ։ Բայց մենք պետք է հասկանանք, ես նախորդ ասուլիսում ինչ հարց ու պատասխան ընթացքում մի բան ակնկալիք ունեի միայն լրագրողներից, ձեզնից, ասում եք, եկեք այս խոսակցությունը մի բանի համար օգտագործենք, մեր հետ տեղի ունեցածը եւ մեզ հետ տեղի ունեցողը ավելի խորը հասկանալու համար, որտեղ դա է հիմքերի, հիմքը, պրոբլեմը։ Պրոբլեմը մենք պետք է հասկանանք, ախտորոշենք, որպեսզի կարողանանք լուծել։ Ինձ թվում է, ես պրոբլեմը գիտեմ ամբողջ խորությամբ։
genetic măcar de acum instabuma vor ies probleme gidem. Ies gidem arciog luțumnele. Aiu, ies gidem naiv luțumnele, vor însă masim barțra zainelem. En, șurgean acum inci carlia barțra zainel. Că stați fie et luțumă. Ies da ce gidem. Mi par spaciarov. Otev esorva așharum, ai hens esor. 2023 թվականի մարտի 14-ին ժամը 14:00 աշխարհում չկա մի ղեկավար, որը գիտի միամից հետո ինչ արնելը։ Չկա այդ ղեկավար։ Ես հասկանում եմ, որ ես տենց եմ ասում, ձեր հայացքների մեջ հասկանալ չհասկացա, բա ինչի է ստեղ։ Մենք պետք է հասկանանք ինչ, մենք փլուզվող աշխարհում ենք ապրում հիմա։ Եվ դա ամենավատ բանն է, որ կարար տեղի ունենա։ Ընդ որում 20 թվականի պատերազմը գենետիկ կապ ունի այսօր տեղի ունեցող ամեն ինչի հետ։ Մենք ինչ ենք անում։ Այն ինչ որ հնարավոր է, այն ինչ որ հնարավոր է։ Արդյոք այն ինչ որ հնարավոր է անում ենք մաքսիմալ արդյունավետ։ Վախենամ ոչ, ու դրա համար կան բազմաթիվ պատճառներ։ Սկսած մեր ինստիտուտների կայացածության աստիճանից, սկսած նրանից, թե ամեն անգամ ենթադրենք ամեն մի ապրանք ձեռք բերելը ինչ բարդությունների հետ կախված, սկսած կոռուպցիոն ռիսկերից, շարունակած լոգիստիկ պրոբլեմներով, քաղաքական, աշխարհակաղակական եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ես էլի կարող եմ ասել նույն բանը, ինչ ասել եմ 2018 թվականին, միջև այսօր, դա ուժի մեջ է եղել միշտ։ Չկա այնպիսի մի բան, որ մենք չենք անում ֆինանսների բացակայության կամ պակասության պատճառով, չկա ուղղակի այդպիսի բան, որովհետև այդ մի ժամանակ էր, որ մեզ թվում էր, որ փողը լինի, ինչ ամեն ինչ հնարավոր է անել, իրականում հատկապես մեր դեպքում այդպես չի։